երեխեք տեսեք, արդեն կարմր էլ է։ Ալապարսում ամառը ուշ է սկսվում, հունիսյան արևն էլ ժլատ է, ազնվամորու սեզոնը տեղեր կաշապատներ առաջ է սկսվել, այստեղ նոր է կարմրին տալիս, այն էլ հատուկենտ։ Պոկի արև ջան։ Եվս մի 10 օր արդեն կանցնեն օրական կամ օրու մեջ վերքահավաքի։ Նախնական կարող հավաքենք 30 կիլոգրամ, 50, մինչև 150 օրական հավաքում ենք, այն լավ ժամանակը։ Հատապտուղը նուրբ է, նրբահամ, բայց ցրտի հանդեպ տոկուն, մինչև խորաշուն դեռ բերք է տալիս։ Հնարավոր է եղել Արտուրը եկե հավաքելա ձյունը վրան։ Արթուրը Հերմինեի ամուսինն է, հենց նա վճռեց մոտ կես հեկտար հողը, որտեղ ծնողներն առաջ կոշտ բանջարեղ են, գազար, բազուկ, կարտոֆիլ կաղամբ էին աճեցնում վերածել հատապտղանոցի։ Արդեն 10 տարի ամառաշուն առատ բերք են հավաքում, հեշտ էլ իրացնում։ Մեր հիմնական եկամտաբերն այսի, մալինան։ Դաշտից էլ ազդում ենք։ Որպես բազմազավակ ընտանիք 3-րդ տարին արդեն օգտվում են սեզոնային զբաղվածության աջակցության ծրագրից, օրվա աշխատանքի դիմաց 4000 դրամ է պետությունը տալիս, բնական պարարտանյութ են գնում այդ փողով, քախանի օրերին է լրացուցիչ աշխատող են կարողանում ներգրավել։ Ծրագիրը որ հելա, ոսոր ավելի լավ է, էլի կողից քոմա գալնեմ, սենց ասեմ։ Գործը առաջ է, թե ավելի լավ է լինում, էլի։ Ապրիլին, երբ գործը նոր են սկսում, գյուղտեխնիկայի կարիք են նաև ունենում, 5000 դրամ էլ պետությունն այդ նպատակի համար է նախատեսում, 1 ժամ աշխատանքի դիմաց։ Մենք կարողանում ենք էլ այդ գյուղտեխնիկան վերցնենք, հերենք մեր գործերը անենք, էլի։ Տրակտոր ենք վարձում, վարում ենք, այդ ակոսներն ենք անում։ 230 միլիոն դրամ է կառավարությունն այս տարի հատկացրել սեզոնային զբաղվածության ծրագրին, ֆինանսական օգնությունը բացի այն, որ նպաստում է մարդիկ ավելի լավ իրենց գյուղատնտեսական տարին կազմակերպեն ու ավելի շատ եկամուտ ստանան, շատ անգամ կանխում է նաև պահանջվող ծախսերի գումարը չունենալու պատճառով հողերն անմշակ թողնելու հեռանկարը։ Մոտ 1400 հեկտար հողատարածք է արդեն մշակում ծրագրի արդյունքում, զգալի մակերես են կազմում նախկինում չօգտագործված հողերը։ Ծրագրի տևողությունը կարող է լինել մինչև 150 օր, ծրագրի արժեքը պետք է կազմի առնվազն 50,000 դրամ, ամենաշատը մինչև 350,000 դրամ։ Յուրաքանչյուր ծրագրի արժեքը միջինացված այս պայմանությամբ 160,000 դրամի մասին է խոսքը գնում։ Դրա շնորհիվ, եթե մենք այս տարի նախատեսել ենք 942 ծրագիր իրականացնել, այս պայմանությամբ արդեն իրականացնենք 1091 ծրագիր։ Լեռնային, բարձր լեռնային և սահմանամերձ համայնքները ծրագրում ներառված են առաջնահերթության կարգով։ Շահառուներն էլ հիմնականում բազմազավակ ընտանիքներն են, սոցաջակցությունից օգտվողները, ընտանիքները, որտեղ հաշմանդամություն ունեցող անձ կա։ Անհրաժեշտ պայմանը ունենալ հողատարած մինչև 3 հեկտար հող, կամ սեփական, կամ վարձակալության, կամ անատույց օգտագործման։ Հիմնական սահմանափակումը, որ շահառուն կամ իր ընտանիքի որևէ անդամը գյուղատնտեսական վարկային ծրագրերում, որը պետության կողմից սուբսիդավորում, մասնակից չլինեն։ Սարիբեկյաների ընտանիքն իր հատապտղանոցից այս տարի առատ բերք է ակնկալում, գնորդներն արդեն սկսել են զանգել, պայմանավորվել, տանամբարներն էլ լիքը պահելու համար մեծ քանակությամբ հերմինեն կքաղցրացնի, կոմպոտ մուրաբականի։ Համացանցից մի նոր բաղադրատոմս էլ է գտել, ազդվամորուց թթու լավաշի, անպայման կփորձի։ Կարդացել եմ համացանցից, որ թթու լավաշը ինքը 100% փոխարինող ասպիրինին, ու ինքը հաստատ դեղից լավ օգուտ է տալիս, ու հիմնականում վիրուսների ժամանակ այդ ավելի լավ կոգնի։ Լավաշները կշաղախի օգոստոսի քաղցրահամ բերքից, կչորացնի բաց արևի տակ։